Ամենա մուլտիպլիկացիոն եւ ամենա կախարդական ողջունները ձեզ իմ շնորհալի տաղանդավոր փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկլիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում Քերին, մուլտաշխարհի ամենաբարի Քերի Մայլը։ Ձեզ սիրված բոլոր մուլտիպլիկացիոն հերոսներն են ձեզ ողջունում, սիրելի փոքրիկներ։ Իհարկե, նաեւ մեր մշտական լավագույն բարեկամը Ապաչին։ Նա միշտ նվերներ է հանձնում հաղթող փոքրիկներին և ներկայացնում է իր ապրանքատեսակները. Քաղցած ձողիկներ, թխվածքաբլիթներ, կրեկերներ, չիպսեր, արևածաղկի սերմեր, էլ որը ասեմ, էլ որը, դուք նույնիսկ գիտեք կախարդական այն կերակուրը, լավ, թխվածքաբլիթը կամ ձողիկը, գիտեք գաղտնիքը, որ ուտում եք Քերի մուլտիկնիկի նման շատ արագ և նկարում եք և ներկում։ Ընտեղ տեսախցիկի ետևում իրեն կոտորում է ժամապահ Քերին։ Նա ձեզ ողջունում է, սիրելի փոքրիկներ, եւ ասում է արագացրու, այսօր ինչ ենք նկարելու եւ ինչ առաջադրանք, իսկ այդ առաջադրանքը ով է տվել։ Դուք ձեր գունավոր մատիտները, սպիտակ թղթիկները, ռետինե ջնջոցը պատրաստ պահեք, ասեմ։ Քաղաք Եղեգնաձորից Ավետիք Ավետիսյանը, Ավոն, շատ է խնդրել Քերի մուլտիկնիկին, որ Քերի մուլտիկնիկը ձեզ, սիրելի փոքրիկները, եւ Ավոյին սովորեցնի նկարել երկիչ թութակ, իր թութակին, որի անունը Մգեր է, Մգեր, երևի Մգեր Արմենիայի մասին չէ խոսքը, սիրելի փոքրիկներ, չեմ կարծում Ավոն խնդրել, որպեսզի թութակը նկարենք Մգեր Արմենիային, Արմենիա Մգերի, թե Մգեր Արմենիա Քերի, դա, ամենակարևորը մենք նկարելու ենք մուլտիպլիկացիոն, երկիչ թութակ, թութակ, որը երկիչ է ու նրա անունը Մգեր է, եթե հիմա դուք պատրաստ եք, մենք վերցնելու ենք սև կախարդական մատիտը, դե սովորական մատիտ է, ուղղակի մեր ձեռքին այն դառնում է կախարդական։ Սկսելու ենք նկարել մեր այս երկիչ թութակին։ Նախ սկսելու ենք նկարել կտուցից, սիրելի փոքրիկներ, այսպիսի մի պատկեր ենք նկարելու, ուշադրություն, այսպիսի կոր պատկեր, սա վերևի կտուցի կոր մասն է, այսպես առանձնացնելու ենք, տեսակ ինչ պատկեր ստացվեց։ Շատ լավ է, այստեղ քթանց կնկարեմ անձրևի կաթիլի նման, բերանի խորոչը, սուրանկյուն, և նաև կնկարենք ներքևի կտուցը, այսպես, շատ լավ է, վատ չէ, սիրելի փոքրիկներ, ինչ ենք անում, հիմա եկեք արդեն նկարենք մեր երկիչ թութակի գլուխը, այսպես մի կլորիկով կառանձնացնեմ այդը, հետո նոր ճակատային մասը, այսպես կնկարենք, ուշադրություն, զիգզակաձև գծիկներով փետուրները, կարող ենք այն շարունակել, բայց եկեք եվս մեկ շերտիկ, այսպիսի մի շերտիկ, այստեղ նկարենք, հետո ձվաձև աչքն ենք նկարելու, այստեղ, ուշադրություն, նկարում ենք մեր երկիչ թութակին, սևիկը կիսալուսնաձև, շատ լավ է, հիմա արդեն նկարելու ենք մարմինը, այստեղ պարանոցը կնկարենք, կրծքավանդակը, այստեղ արդեն նկարելու ենք, սիրելի փոքրիկներ, թևիկը և պոչիկը, կրծքավանդակը շարունակում ենք, կնկարենք ձախ բդիկը, ոտքը, այսպես, ուշադրություն, շարունակում ենք, այստեղ էլ ոտիկներն ենք նկարելու, մեկ, երկու, երեք, եվս մեկ մատիկ, ետևի մասում, շարունակում ենք, աչ ոտքը այստեղ մի փոքր կերևա, մեկ, երկու, երեք, խնդրեմ, մեր թութակը կարծես, թե պատրաստ է, ուղղակի պետք է փետուրները առանձնացնել իմ փոքրիկ բարեկամներ, ինչպես նաև, քանի որ մենք մի քիչ գունավոր կդարձնենք նրան, այսպես պարանոցի այս մասից կառանձնացնենք նրան, հիմա գետինը կնկարեմ ես, բայց մյուս թևիկը այսպես առաջ կբերեմ, այստեղ արդեն ծալված փետուրներ կնկարեմ, ոչ թե մատիկներ, տեսեք մյուս հերոսներին ինչ ենք նկարում, մատիկներ,
istoriatorul, înșunii matematicieni, peturneri, dramar, menk, espes, peturneri care ne caren, salvat, matematicieni neman, este cani vor asețin încecheri, ierkici, ciște, nu rămân cât anc, hosapoh, cam ierkapoh, esdepcu, Shertikov, Hera Caravarvoh. Este caloric? Ai espes? Ai espes? Sans că ne careng? O să pori vrea? Ai în care le se o vel nerkel? Impoctic bare cam ne. Șat lave. Tevic nere, arten, petul nere, șal na cumeng. Carțes, testați, vezi. Iscna, ieri cume. Ai espes? Vorbesc și ți-ți stai vor ieri cum e? Ince în care lui Kerry? Kerry, șat grea ghet Kerry, asta mi-a încamit notaner. Aha, e spes notaner, ince în care lui? E spes. Avon e sima, zgumem vor, dite luț a ortume, șat ura ca ți-a vor ir, ieri chici tutagin, hence ai spahin, ne carumeng. E spes, notaner, mi chici, avele ghevețic. Nicareng, opsi anșarj nicare, carceste, irmitka arta haiti. Deci, la ce cheri? Inchkan, șatki geamana, ki mâna ce cheri nasume, ies naranjagun mati te vers ne luem, mi-am camit silili pocric ner, îngăte luem, espes, acică, espes, ai șertif nem nerkelu. Mi poker petul nerne mai spes, naranja guin darts nelu, cătuț aveli bați naranja guin matitov care le nergel, spes, ușa druciun, spitac maserele vor mâna, aveli lap, iper pailic, caput matită ure, ah, caput matită, e sun, ai găti că vor bajanele, te vichet mi asin, menk, caput matitov nergeng, care ne lasă mai ștapi, dar pe care gândeam mult așa, e evident că mi-a rezolva mult film. Te se gățichiți. Gățichiți. Ai cum, aci. Ies ca putem nercum. Te vic nere, pocică, nu e pes. Carul e că n-ai mohra guin nerchel. Aveți că și ăștia drume, ir, aracea dranchin, deci vor, ir. Tutacă, mohra guine, e unii, derin, gălhivela, tagi numai peturic, naranja guine, nașerov. Mai menc caput că ne tin corp și avli, eta cărchirlin. Te se, kim la bare cam ne, derin matitul ure, e te gătnem șat la. Am bohtuțeam, câți cavandachi ai ai masă, derin em nelchelu, Vodkerov, Porikov, Handert. Aha, șat la avem. Mai este rel ca ele, derin nerke. Măgheră, patraste, si lipokikner. Muk, caput matitov, peturner. Ia, ispes, micici când gățem. Vociknel, hima naranja guin, matitov, vodki, matiknere, ce am kernenk nerkum. Kerry, hați să numem? Asume aia. Canaci matite, că vrei să nenc, înspeți nerchevii, hatvață, canaci că nerchenc. Guțe bemume iercum, hă? La, e te bemume iercum, uremă, iercim că caput cenc, anume am camis vara cuir că nerchenc, ierivi vartaguin matitov, vara cuir ierivi te vartaguine. Hamel, vartaguin matitov, este spitac tătichiț, care ați nați snec mer herosin. Kerry, cu era Hosov, care o să ai spa anecare? Menkelen cu zumul necari Kerry în bații, te să hățichiț, naiev, era Hosov. Guțe, menez gherățic necare, hai navi, vorteh, soț sanțerum, ha Kerry. Iesima, ai spes, tutagin, îmi gățumem. Asem vor, ai ierchici tutagă, mescheri. Ove ai să arăți adrian câte vel?
Քաղաք Եղեգնաձորից Ավետիք Ավետիսյանը ավոն խնդրել է, որպեսզի քերին նկարի իր թութակին երգիչ, որի անունը Մգեր է, Մգեր։ Ահա, թութակը պատրաստ է նույնիսկ երգելու։ Կարող ենք, չէ, ժամանակ ունեք, մի քիչ հաստատեմ այդպես։ Ինչքան մեկ րոպե, արագ, շատ արագ, այսպես քերի ջան, մի փոքր այսպես փորիկը առանձնացնեմ, այսպես մի քիչ լավ երևա ավելի։ Շատ լավ է, օպ, օպ, այսպես, վերջ, քերի, ավարտում ենք։ Հետաքրքիր հերոս ստացվեց, տեսեք սիրելի փոքրիկներ, մեր հեռուստադիտողներից մեկի խնդրանքով նկարեցինք թութակ, ինքնել երգիչ թութակ, պատկերացնում եք, որի անունը Մգեր է, և այս թութակը կա, դա Ավոյի թութակն է, ով իր նամակով խնդրել է քերի մուլտիկին, որ նկարեմ և ձեզ սովորեցնեմ նկարել երգիչ այս թութակին։ Այ այս նկարները, ձեր առաջադրանքները, էլ ինչ ասեմ, գեղեցիկ նկարները, որպեսզի ուղարկեք քերի մուլտիկին, ամեն անգամ, ամեն հաղորդման ընթացքում ես հիշեցնում եմ մեր անփոփոխ հասեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը։ Սիրելի ծնողներ, անպայման ձեր փոքրիկի համար բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջին։ Այնտեղ լիքը հաղորդումներ կան և լիքը վարպետանց դասեր, որտեղ քերի մուլտիկնիկը ձեր փոքրիկին կսովորեցնի նկարել նոր մուլտիպլիկացիոն կերպարներ։ Այսքանը այսօրվա համար։ Շնորհակալություն քերուն, որ մեզ այսքան երկար ժամանակ տվեց եթերային, նկարեցինք մեր թութակ Մգերին։ Քերի, ժամանակից օգտվենք, այսպես կտուցնել ընդգծեմ էլի։ Ահա, այ հիմա ուրիշ, այ հիմա ուրիշ։ Քերին, բարի է, մենք էլ օգտվում ենք այդ առիթից և այնինչ չենք հասցնում, հաղորդման վերջում մի փոքր ուղում ենք, վերջ։ Կատարեցինք մեր Ավիկի առաջադրանքը, Ավիկին շնորհակալություն, շնորհակալություն մեր թութակին, որ կա, դու էլ ցտեսություն ասա փոքրիկներին, ապրես։ Ցտեսություն են նաև ասում ձեզ, այսինքն ինչ նոր հանդիպում մուլտաշխարի բոլոր հերոսները, ապաչի ընկերությունը և քերի մուլտիկնիկը։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, սպասեք, նոր հերոս ենք նկարելու, իսկ հիմա այլ բույլդը։ Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa.